Հայ-ռուսական առևտրային կապերի միջնորդը նոր հասցե ունի։ Ռուսաստանի առևտրային ներկայացուցչությունը բիզնես գործակցությունը նոր թափով է զարգացնելու, օգնելով մասնավոր հատվածին օգտագործել Եվրասիական տնտեսական միության հնարավորությունները։ Հայաստանյան բիզնես միջավայրը ռուս գործարարների մշտական ուշադրության կենտրոնում է։ Գործակցությունը արդյունավետ է հատկապես գյուղոլորտում։ Тепличных хозяйств Армении. Այժմ Հայաստանում հաջող իրականացնում ենք ջերմոցային տնտեսության զարգացման ծրագիրը։ Ռուսական խոշոր ընկերությունը արևային ջերմոցներ է տրամադրում հայ ֆերմերներին, ինչն օգնում է մեծացնել տնտեսությունը։ Լրագրողներին հետաքրքրող թոփ թեման էներգետիկ գործակցությունն է։ Ռուսաստանի առևտրային ներկայացուցչության ղեկավարից ճշտում են՝ Երևանն ու Մոսկվան քննարկում են արդյոք էլեկտրաէներգիայի սակագնի հարցը և ինչ ազդեցություն կարող է ունենալ առևտրային ներկայացուցչությունը։ Я вам скажу такую вещь. Вот Ես գիտեմ, որ հարցը քննարկվում է պատասխանատու գերատեսչությունների միջև։ Մեր ներկայացուցչությունը բանակցություններին չի մասնակցում, քանի որ մեծ ընկերությունները, ինչպիսիք են ՌԱՕ-ն, Գազպրոմն ու Ռոսնեֆտը, մեր ծառայություններից չեն օգտվում։ Ռուսաստանի առևտրային ներկայացուցչությունը Հայաստանում գործում է արդեն 9 տարի։ Անցած տարի իրականացվել է 20 բիզնես ծրագիր, այս տարի առայժմ 5-ը։ Նազելի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, Ժամ լրատվական։